Կարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը մայրաթոռում ընդունեց Տավուշի մարզի Բերդի տարածաշրջանի համայնքների, բնակիչներին և զոհված զինծառայողների ընտանիքներին։ Տավուշի թեմակալ առաջնորդը տավուշցիների անունից շնորհավորեց հայոց հայրապետին, Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ նորին սրբությանը մաղթեց երկար տարիների կյանք ու խաղաղ գահակալություն։ Բագրատ Սրբազանն իր խորին երախտագիտությունը հայտնեց վեհապար հայրապետին, Տավուշի սահմանապահ ժողովրդին ցուցաբերվող հատուկ հոգացության համար։ Այս տարի Սուրբ Ծննդյան պատարագին հայրապետական ամփովանին տանում էին Տավուշի սահմանամերձ համայնքների ղեկավարները։ Սերեխաները դեռ չծնված, արդեն իսկ հայրենատեր են։ Եվ մենք ուրախ ենք, որ այս տարիների ընթացքում մեր եկեղեցին կարողացել լյուրի խնամք բերել այս ընտանիքներին։ Վեհապար հայրապետը սիրով և ջերմությամբ ողջունեց Տավուշից եկած մեծ ու փոքր հյուրերին։ Նա իր հայրապետական օրհնությունը փոխանցեց բոլորին, մայրերին մաղթեց իղձերի իրականացում, փոքրերին արժանի ժառանգը լինել զոհված քաջարի հայրերի։ Ժողովուրդն ասում է, քաջերի որդիները քաջեր են, դուք էլ ձեր հայրերի քաջազուն կյանքն եք շարունակում սահմանին ապրելով և բոլորիս խաղաղությունը պաշտպանելով, ասաց վեհապարը։ Վեհապարն իր գնահատանքը հայտնեց թեմի առաջնորդին և բոլոր հոգևոր սպասավորներին, այցի կազմակերպիչներին և հատկապես բարերարին։ Ազատամարտի տարիներին գյուղի ինքնապաշտպանության առաջին հրամանատարներից է եղել։ Պատերազմից հետո տեղափոխվել է Ռուսաստան, կապը հայրենիքի հետ միշտ պահպանել է։ 2016-ի ապրիլյան պատերազմից հետո ռուսաստանաբնակ մովսեսցիները միավորվել են, հանգանակություններ կազմակերպել հայրենի գյուղի, սահմանամերձ մյուս համայնքների և սահմանային զորամասերի համար։ Երեխաների համար թող սա լինի իրանց համար նոր սկիզբ, այս փոքրիկները երևի կհիշեն այս այցելությունը և մայրաքաղաք, այս այցելությունը Սուրբ Էշմիածին և այս ժերմընդունելությունը իրանց համար կլինի մի նոր սկիզբ իրանց կյանքի և ապագայի համար, որպես իրանք հասկանան, որ իրանք մենակ չեն։ Տավուշցի երեխաները անակնկալ էին պատրաստել վեհապարի համար։ Վերին կարմիր գյուղից եկած 15-ամյա աղջիկը երգեց Կոմիտասի «Հովարեք սարերը»։ Փոքրիկ Ալվինան Սուրբ Ծննդյան արթիվ շնորհավորեց հայրապետին, երեխաների ձեռքով պատրաստված Սուրբ Գրիգոր Լուսավորչի սրբապատկեր նվիրեց սահմանապահ երեխաներից հայոց հայրիկին մակագրությամբ։ Անուշ Օրդյանը Էջմիածին էր եկել 3-ամյա որդու Դավթի հետ։ Ամուսնու Այգեձոր գյուղի բնակիչ Էդվարդ Դալաքյանի զոհվելուց հետո նոր մասնագիտություն է ձեռք բերում, ապագա արտ-թերապիստ է։ Ներկա պահին փորձում եմ իմ մասնագիտության միջով նախ ինքս անցնել, հետո նոր իմ նման մարդկանց արդեն հանել այդ իրավիճակից։ Որտեղ մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ չես կարող մի վայրկյան անգամ հանգիստ ապրել։ Հասկանում եք, անընդհատ թոհուբոյի մեջ ենք մենք։ Վեհապար հայրապետը նույնպես նվերներ ուներ, երեխաներին գրքեր, օրհնված խաչեր նվիրեց, խոստացավ ամռանը տավուշցիների համար ուխտագնացություն կազմակերպել դեպի իրենց նախընտրած սրբավայրը, հնարավորության դեպքում խոստացավ նաև անձամբ մասնակցել, հրաժեշտին հայրապետի օրհնությունը ստացան զոհվածների այրիները։ Մարգարիտա Անտոնյանը ուխտագնացությանը մասնակցում է 9-ամյա որդու Հենրիկի և 7-ամյա դստեր Լիլիայի հետ։ Ամուսինը Ոսկանյան Սարգիսը զոհվել է 2010 թվականի մարտին Չինարի գյուղի դիրքերը պաշտպանելիս։ Հենրիկը հոր ու պապիկի պես ֆուտբոլով է տարված, երազում է ֆուտբոլիստ դառնալ, հորը գրեթե չի հիշում։ Ամուսնու մահից հետո Մարգարիտան տեղափոխվել է Վանաձոր, ապրում է ծնողների հետ։ Առաջին անգամ եմ կաթողիկոսին տեսել մեր աչքերով։ Գնում եմ եկեղեցի ամեն շաբաթ, մոմ եմ վառում հայրիկիս համար։ Գիտեմ, որ նա հերոս է։ Իրենց ընտանիքը մեծագույն զոհաբերություն է բերել մեր հայրենիքի համար, ամենատանկ և ամենակարևորն է տվել իրենց ընտանիքը։ Եվ մենք էլ պարտավոր ենք գոնե բարոյապես աջակցել, այս առումով իսկապես մենք բացառիկ իմաստ և խորթ ենք տեսել ուխտագնացություն կազմակերպելիս դեպի մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Մեզ համար Էջմիածինը վկայություն և երաշխիք է, որ մենք պիտի հաղթենք, որովհետև Էջմիածին ունեցող ժողովուրդը հարությանը հավատացող և վերջնական հաղթանակին հավատացող ժողովուրդ է։ Տավուշցիները շրջեցին մայրավանքում, աղոթեցին մայր տաճարում, եղան մայրաթորի թանգարաններում և տարբեր կառույցներում։ Նրանք Երևանում նույնպես կայցելեն հոգևոր մշակութային տարբեր հաստատություններ, մանուկների համար կկազմակերպվի տոնական հանդես։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։